Ինչ ակնկալիքներով եք ձեր թեկնածությունը դրել եւ ինչ փոփոխություններ եք ուզում բերել։ Ակնկալիքները դե ժողովուրդ այնպես է, որ իրենց ընտրությունն է։ Ակնկալիք չունենայի, չէի հաստատ իմ թեկնածությունը չէի առաջադրի։ Ակնկալիքները կան, իսկ գյուղի համար պետք է միշտ աշխուժ մտնել այդ գործի մեջ, ամեն մի հարցով, գյուղացու հարցը, որը իրեն անհանգստացնում է, պետք է, եթե կապված է կառավարության հետ, թե իմ հետ, իմ աշխատակազմի հետ, պետք է լուծվի ամենայն մանրամասնությամբ։ Ասում են, որ մարզպետը այստեղ շատ է գործերին խառնվում, անգամ ներքին գործերին։ Այդպիսի բաներ ես կասեի բացառում եմ։ Այսօրվա դրությամբ հրատապ լուծման խնդիր բոլոր գյուղացիների համար էլ դա առաջնային և խմելաջրի հարցն է, և ոռոգման ջրի հարցն է։ Կան նաև մանր հարցեր, որոնք լուծման կարիք ունեն։ Գործող համայնքապետը որևէ բան այդ ուղությամբ չի արել, հասկանանք իրավիճը։ Որ ասենք չի արել, դա սխալ կլինի, բայց թե ես իմ մտածելակերպով ու առաջադրվել եմ նրա համար, որ գիտեմ կարող եմ ավելի շատ անել, ավելի լավն անել, դրա համար է այսօր, որ առաջադրվել եմ ու ակնկալիքները մեծ են, որ պետք է աշխատեմ գյուղի համար։ 2003 թվականից համայնքի ղեկավար եմ աշխատում, գործը շատ եմ արել եւ հուսով եմ ժողովրդը գնահատի իմ աշխատանքը, արդեն գնահատել է։ Բնակիչները մի շարք խնդիրներ մատնանշեցին, դուք որոնք եք տեսնում, կապված ջրի հետ, կապված նաև խմելու և ոռոգման ջրի հետ։ Խնդիրներ միշտ կա բոլոր համայնքներում, սա էլ բացառություն չէ այս համայնքը, ինչպես Հայաստանի բոլոր գյուղերը։ Ջրի խնդիր կա, ոռոգման, խմելաջրի, որոնք լուծման կարիք ունեն։ Եվ առաջիկայում դա լուծում կստանա։ Ոռոգման ջուրը, ես ասեմ, սելավաջր էր, որը կախված է տեղումներից, այսինքն քանակը գյուղապետը չի որոշում։ Իսկ մարզպետը համայնքի գործերին, այսպես ասած, շատ է խառնվում, բնակիչներից մի քանիսը ասում էին, որ մարզպետը ամենա նույնիսկ մանր գործերին է խառնվում։ Այսինքն ինչպես է խառնվում, ես խառնվելու բան չեմ հասկանում, ինչպես է խառնում։ Խառնվում այն բանով, մարզպետը խառնվել է նրանով, որ մշակույթի տան համար գումար են տվել, սարքել ենք, օրվա կարգավորիչ ջրամբար ենք սարքել, դպրոցն ամսվել, նորոգման տակ, այդ չագերտավոր խառնվել, այդպես ասեմ, հա, մանկապարտեզ ենք նորոգում աջակցել, հա։ Այսինքն որոշակի առումով դեռ փոփոխություններ սպասվում։ Հաստի հարցի իմաստը, ժողովուրդն է ի վերջո ընտրողը, գնահատողը, ընտրողը ժողովուրդն է։ Իսկ մյուս թեկնածուին որպես մրցակից ձեզ համարում եք, երիտասարդ թեկնածուի մասին է խոսքը։ Իհարկե, դրա գնահատել ոչ ոքի պետք չի, երիտասարդը հնարավոր է շատ խելացել աշխատի ընտրվելու դեպքում։ Այնպես որ այսօր լարվածություն հայ մանկում չէ, բացահայտ չի եղել գյուղում լարվածություն, հանգիստ խաղաղ ընթացել է այդ ընտրական պրոցեսը։ Իսկ ընտրվելու դեպքում ինչ նոր ծրագրեր ունեք։ Ծրագրեր շատ ունեմ մշակված, որոնք ընթացքի մեջ են, կամ նորից վերաթարմացնելու խնդիր կա։ Կա, ասենք, այդ նույն ջրի խնդիրը, ճանապարհներ, պրոբլեմներ կան բազմաթիվ, և դրանք լուծման կարիք ունեն, որի համար աշխատանքը պետք, ժամանակ, համբերություն, որպեսզի կարողանաս այդ խնդիրները լուծել։ Ինչպես տեսնում եմ, ընտրությունները այստեղ նաև մի տեսակ տոնի են վերածված, հիմա հին սովետական բան կա, ունաս վիբրի վսիգդա պրազնիկ, հա։ Հա, այդպեսի, չէ, հանգիստ են մարդիկ, այդ լավ է այդ առումով, որովհետև ընտրությունը իր հետ նշանակում է, բերում է լարվածություն, թեր, այսօր շատ խաղաղ էր, ես դրա համար շատ ուրախ եմ, որ մարդիկ արդեն հասկանում են, որ ընտրություն դա չի նշանակում
թեժացում, շիկացում, նեղանալ իրարից եւ այլն։